Այսօր մեկնարկում են Երևանի ավականու ընտրությունների առաջադրումները։ Մայրաքաղաքին ինչպիսի քաղաքապետ է պետք, որ խնդիրները պետք է լինեն թեկնածուների ուշադրության կենտրոնում։ Ճիշտ ասած, քաղաքապետը պետք է հասկանա խնդիրները նախ, մի հատ գոնե քաղաքով շրջի, տեսնի, օրինակ բորդյուրների տակ մի քիչ բետոն լցնի անելուց հետո։ Քաղաքապետը ինքան գործ ունի անելու, ուղղակի մի խոսքով չես կարող ասես։ Այս քաղաքի բնակի չլինի, որը սիրտը ցավում է քաղաքի համար։ Խնդիրներ, դե հատկապես մեծահասակների թոշակները բանը շատ դժվարությամբ են արվում։ Օրինակ միլիցիային բանին փողերը ավելացնում են, ժողովրդին չեն ավելացնում։ Օրինակ է կարգավոր լինի երկիրը, ինչ ասեմ, մաքուր լինի, սենց կեղտոտ չլինի, աղբերը տանեն, որտեղ սաղտերը աղբա, որտեղ նայում ես աղբամաների մեջ աղբերը լցված է, ճիշտ է, շենք, հա, հիմնականը դա է։ Նորմալ քաղաքապետ է պետք, ոչ թե այս թիմի։ Խնդիրները բազմաթիվ են, դա մի բանով հասել չլինի։ Ես Երևանում չեմ ապրում, դրա համար չեմ կարող ասել։ Առհասարակ քաղաքին ծեր կարծիքով որպես քաղաքացի։ Սրտացավ պատասխանատու քաղաքապետ։ Իհարկե հաճելի կլներ, որ ցայտաղբյուրներն աշխատեին, այսօր նկատում եմ, որ անջատածա շատ տեղեր։ Աղբը իհարկե հաճելի կլներ, որ գոնե փակեին, որտեվ է շոքին, իհարկե տարածվում է ամբողջ հոտը շրջապատով մեկ։ Հաճելի է, որ տրանսպորտն են փոխում, փոքրիկ գազելները գոնե դուրս կգան արանքից, կլինի ավելի հարմարավետ մնակշության համար, որը ուրախալի։ Կյանքը լի է պրոբլեմներով, պիտի ուրախանանք են ինչ որ կա։ Իսկ կարևոր հատկանիշները որոնք են, որ պետք է ունենա յուրաքանչյուր քաղաքի քաղաքապետ։ Քաղաքապետ, իհարկե իմ կարծիքով քաղաքապետը առաջի հերթին հենց անվանումը ինքը նշում է, որ քաղաքի և գեղեցկության, և բարորության, և հարմարավետության համար պիտի հոգտանի, որ բնակիչները իհարկե հաճույքով օգտվեն, և այդ ամեն ինչը մերն է, մեր համար է իհարկե։ Շատ բան իհարկե կախված է քաղաքապետի դիրքից, միանշանակ։ Ազիջան, ես չեմ կարա, այնքան ամեն ինչը խառն է, որ ես ձեր հարցի պատասխանը չեմ կարա տալ, որովհետև արդեն վստահություն չի մնացել ոչ մեկին։ Մտածեին, դրսում սենց չի, սա մեր Երևանին չի սազում, ավելի հաճելի կլիներ, մաքուր տեսնեին ծննդավայրը։ Իսկ որպես քաղաքապետ ինչ հատկանիշներով պետք է օժտված լինի թեկնածու։ Ժողովրդի մասին, առաջինը ժողովրդի մասին։